Ռուսաստանը ակնկալում է Հայաստանի հետ հարաբերությունների ամրապնդում։ Խորհրդարանի արտահերտ ընտրության արդյունքները այսպես է մեկնաբանել Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Հուսով ենք, որ ընտրական գործընթացի արդյունքների օրենսդրական ձևավորումից հետո դրանք կնպաստեն Հայաստանի աստիճանական զարգացմանը, ռուս-հայկական հարաբերությունների հետագա ամրապնդմանը ամբողջ Անդրկովկասի տարածաշրջանում խաղաղության, անվտանգության և կայունության ապահովմանը, առաջին հերթին Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021-ի հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունների ամբողջական կատարման համատեքստում։ Զախարովան շեշտել է, ԱՊՀ դիտորդական առաքելության ղեկավար Իլհոմ Նեմատովը նշել է, որ ընտրությունն անցել է օրենքին համապատասխան, և չկան խոշոր խախտումներ, որոնք կարող են ազդել քվեարկության արդյունքների վրա։ Եվ այդ հարցում համակարծիք են նաև եվրոպացի դիտորդները։ Խորհրդարանի ընտրության կապակցությամբ Երևանի շնորհավորել է նաև Միացյալ Նահանգները։ Մենք ողջունում ենք ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի ընտրությունների դիտարկման առաքելության ընդհանուր առմամբ դրական գնահատականը։ Ըստ դրանց, ընտրողների իրավունքները և հիմնարար ազատությունները հիմնականում հարգվել են, մասնակիցները կարողացել են ազատորեն քարոզարշավ իրականացնել, և որ ժմիգը ընտրությունների օրը քվեների հաշվարկը դրական է գնահատել։ Վաշինգտոնը համակարծիք է ժմիգի մտահոգությունների հետ կապված մասնակիցների խիստ բևեռացվածության և բորբոքի չռետորաբանության հետ։ Հորդորում ենք բոլոր քաղաքական ուղություններին հարող հայաստանցիներին հարգել այս ընտրությունների արդյունքները, երբ դրանք վավերացված լինեն, մտահոգիչ խնդիրների հետ կապված կիրառել ընտրությունների բողոքարկման իրավական գործընթացը և խուսափել քաղաքական վրեժխնդրությունից, մինչև Հայաստանը շարունակում է հետամուտ լինել ինքնիշխան, ժողովրդավարական, խաղաղ և բարգավաճ ապագային։ Միացյալ Նահանգները հանձնարարել է Հայաստանի հետ գործընկերության ամրապնդմանը հիմնված ընդհանուր ժողովրդավարական արժեքների վրա։ Նշել է Price-ը, բարձր գնահատելով Հայաստանի առաջընթացը բարեփոխումների ուղղությամբ և ջանքերը կոռուպցիայի դեմ պայքարում։ Քաջալերելով Հայաստանին շարունակել այդ ճանապարհը, 2018 թվականի գարնանը հայ ժողովրդի արտահայտած իղձերին համահունչ։ Կոչ ենք անում բոլոր կողմերին հարգել օրենքի գերիշխանությունն ու ժողովրդավարական սկզբունքները և անհամբեր սպասում ենք նոր կառավարության հետ աշխատանքին, ընդլայնելու մեր երկկողմ հարաբերությունները և գործակցությունը։ Հայաստանի արտահերտ ընտրության վերաբերյալ հայտարարություն է տարածել նաև Եվրամիության խոսնակը։ Նա ընդգծել է ԵԱՀԿ ժմիգի գնահատականները, որ ընտրությունը եղել է մրցունակ և ընդհանուր առմամբ կարճ ժամանակահատվածում կառավարվել է պատշաճ կերպով։ Եվրոպական միությունը հավատարիմ է Հայաստանի կայուն, ժողովրդավարական և բարեկեցիկ ապագայի կերտման գաղափարին։ Մենք ակնկալում ենք սերտ գործակցություն Հայաստանի բոլոր հաստատությունների, այդ թվում նոր ընտիր խորհրդարանի և կառավարության հետ։ Մենք կոչ ենք անում բոլոր քաղաքական ուժերին միավորել ջանքերը և համատեղ աշխատել արդյունավետ կերպով հաղթահարելու Հայաստանի առաջ ծառացած մարտահրավերները ի նպաստ Հայաստանի։ Պիտեր Ստանոնը ընդգծել է նաև, որ Եվրամիությունը Հայաստանի կողքին է բարեփոխումների կարևոր օրակարգի կյանքի կոչման գործում։ Եվրամիությունը պատրաստ է ել ավելի ամրապնդել Եվրամիություն-Հայաստան երկկողմ հարաբերությունները և աջակցել Հայաստանին կյանքի կոչելու երկրում կարևոր բարեփոխումների իրականացման օրակարգը, հիմք ընդունելով Եվրամիություն-Հայաստան համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի միջոցով սահմանված համատեղ պարտավորությունները։ Խորհրդարանի ընտրության անցկացումը հաջող է որակել նաև հարևան Իրանը և շնորհավորել Հայաստանին։ Արտգործնախարարության խոսնակն ընդգծել է, որ Իրանի արտաքին քաղաքականությունում հարևան երկրները մեծ կարևորություն ունեն և Հայաստանի հետ հարաբերությունների զարգացումը ևս կարևոր է։ Սայիդ Խաթիբզադեն նույնպես վստահություն է հայտնել, որ խորհրդարանի ու նոր կառավարության ձևավորմամբ երկկողմ բարեկամական հարաբերությունները ավելի կխորանան։ Սոնա Աղբալյան, Լուրեր։